Հայրենիք սիրելը խոսքերով չի լինում, ծնողի տուտունըց սիրելը խոսքերով չի լինում, ամայի գյուղեր, գործազուրկ մարդիկ, ոչնչացված արտադրամասեր, նսեմացված գիտնականներ, խոպանով բաժանված ընտանիքներ, անզուսպ պերճություն, անհույս աղքատություն, բանկերի խժռած ունեցվածք, փակված դռներ, լքված տներ, դառնահամ արտագաղթ, չջրվող ծառը բերք չի տա, այն կչորանա ու արմատախիլ կլինի, անխնամ տունը կկորսվի, այն բնակչին դուրս կմղի, կինքնամաքրվի, ինչպես ծովն ու օվկիանոսը, պարակտված, իրար վրա հայհոյախառը թույն ու մաղց թափող հասարակությունը քարը քարի վրա համերաշխ չի դնի, նրա կառուցածը ծուռումուռ կլինի ու կքանդվի, և Աստված ոչ արասց է, որ գա այն պահը, երբ մենք արժանի չլինենք ապրել մեր տանը, սթափվենք, կանգ առնենք, գիտակցենք, հողն ու ջուրը կմնան, մենք չենք ստեղծել այն, միայն երջանկություն ենք ունեցել առաջինն է բնակվել այստեղ, բայց և շռալորեն ու ամփութորեն վատնել ենք այն, սթափվենք, կանգ առնենք, գիտակցել ենք, որ հեղափոխություն է պետք, ինքնամաքրվել է պետք, չենք հաջողել, հեղափոխություն չի եղել, հիմա անենք, շարունակենք, ռազմիդաշտում պարտություն տանելը սարսափելի չէ, անհամեմատ ավելի վտանգավոր է պարտություն տանելը, հանձնվելը հոգում ու մտքում, ռազմիդաշտում դիրքից նահանջելը սարսափելի չէ, անհամեմատ վտանգավոր է նահանջելը հայրենիքից, շատ ու շատ ազգեր են անցել պարտության դաժան իրականության միջով, բայց խիզախության ու իմաստության ալիքը նրանց ետ է բերել, փոթորիկը թույլ արմատով ծառն է արմատախիլ անում, դառնանք ուժեղ, եկեղեցու զանգն է հայության ականջներում, ուր էլ որ լինի, արթնանալ, դուրս գալ ֆեյսբուքներից ու գործել իրական կյանքում, անհապաղ, նոր դարաշրջան ենք մուտք գործում, գուցեև նոր հասարակարգ, հեղափոխությունը հենց այս ժամին պետք է լինի, կուր ծրագիր ու պետական դոկտրին, անհրաժեշտ է, պետական գաղափարախոսություն, պետական գաղափարախոսության իրականացման համար ճշգրիտ ռազմավարություն, ճանապարհային քարտեզ, 5-ից մինչև առնվազն 100 տարվա հեռանկարով, կենսագործունեության բոլոր ճյուղերի զարգացման ծրագրեր, աշխարհի հայության միասնական գործելու մեխանիզմներ. Հայաստանը կղզի չէ, խաչմերուկ է, քաղաքակրթությունների խաչմերուկ. Կարգավորվող խաչմերուկներ հատողները ենթարկվում են սահմանված կանոններին, հասկանալով, որ կարգազանցությունը նման դեպքում նրանց կբերի աղետի, իսկ չկարգավորվող խաչմերուկում վթարներն անխուսափելի են, ուստի խաչմերուկը պարզապես վերացվում է, չկա խաչմերուկ, չկա խնդիր, ինչը և պետք է հիշել նոր հայեցակարգ մշակելու ժամանակ, և չմոռանալ նաև, որ հարևաններին մենք չենք ընտրել, բայց մենք ենք ընտրում նրանց հետ կառուցվող հարաբերությունների որակը, աշխարհի երկրների շահերը մենք չենք որոշում, բայց մենք ենք որոշում մեր դերն ու նրանց հետ հարաբերությունների կառուցման ձևաչափը։ Մինչ այսօրվա իշխանության ամբողջ էներգիան և միտքը զբաղված է պաշտոնանք չարվելու ճիգերով, իսկ քաղաքական դաշտի և հանրության միստվար զանգվածի ամբողջ էներգիան և միտքը այսօրվա իշխանության պաշտոնանք անելու չանելու ճիգերով, ինչն իհարկե պահի անհրաժեշտություն է, սակայն զուգընթաց աշխատանքներ են պետք, անկումն արգելակել է պետք, դեռևս պատերազմից մի քանի տարի առաջ իր մասին էր ազդարարել Հայկ նախաձեռնությունը, եթե լոգ գեղեցիկ խոսքեր չէին շռայլում, ապա հիմա է ժամանակը գործելու, եթե Հայկը չէ, այլ ուրիշ միավորում, հոգ չէ, անհապաղ համախմբել մասնագետներին, ռազմագետ, քաղաքագետ, միջազգայնագետ, տնտեսագետ, իրավաբան և այլ, մշակելու և ձևակերպելու համար ազգի տեսլականը, պետական գաղափարախոսությունը, որը ողնաշարը կլինի Հայաստան պետության, ուղեցույցը երկրի զարգացման և Հայաստանցու բարեկեցության։ Ժամանակն է Հայաստան սփյուռք մի բռունցք դառնալուն, ուսը ուսի, մասնագետը մասնագետի, հենասյունը դառնալուն հայ ազգի, գուցե նորաստեղծ հայկական ինքնության քարտերի միջոցով, կամ գուցե այլ կերպ, հայրենիքի փրկությունն է մեր այս սերնդի առաքելությունը, այլ ոչ կորուստը, հեղափոխությունը նոր է սկսվում, Հայաստանը միշտ եղել է և դեռևս է խաչմերուկ, և խաչի նշանով ազգը պահպանելու Սուրբ ներսես շնորհալիի զորեղ աղոթքը դարերի խորքից այսօր ևս օրհնում է մեզ, խնամող արարածոց, պահյա նշանավ խաչի քո զոհքի և զմարմինիմ, ի պատրանաց մեղած,
ի փորձության զդիված եւ իմարթոց անիրաված եւ համենայն վտանգից հոգվո եւ մարմնո եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս հավերժ կրվող զինվորը համար դժողքում է դրախտը փրկելու համար այս տողերը 18-ամյա հարությունին են ու մանդրանի գիրքը պատերազմի օրերին է լույս տեսել հիրավի Մենք հավերժ կռվող ազգ զինվոր ենք Հայաստան դրախտը փրկելու, Հայաստանի մասնատումը կանխելու համար։